Մինչև օրս Վահան Տերյանի մասին հարյուրավոր գրքեր են տպագրվել։ Պոետի բանաստեղծությունները, նամակներն ու հոդվածները մի քանի հարյուր անգամ վերահրատարակվել են։ Թվում է, թե հանճարի մասին գրեթե ամեն ինչ ասվել է, սակայն իրականում Տերյանի ստեղծագործությունները ոչ միայն ամբողջությամբ չեն հրատարակվել, այլև կյանքի բազմաթիվ դրվագներ ու գաղափարներ պատշաճ չեն ներկայացվել։ Օրինակ, թե ինչ ազդեցություն է ունեցել Տերյանը արևելահայ գրական լեզվի ձևավորման վրա։ Հովհաննես Թումանյանը, Ավետիք Իսահակյանը եւ մյուսները իր առաջին գրքույկի մթնշաղի անուրջներից հետո փոխեցին իրենց գրականության լեզուն։ Գրականագետ Գևորգ Էմինտերյանը փաստում է, որ տերյանագիտությունը բազմաթիվ նվաճումներ է ունեցել, սակայն վերջին շրջանում ինքնակոչ տերյանագետները առանց համապատասխան մասնագիտական պատրաստվածության հրատարակում են Տերյանի ստեղծագործությունները։ Խորհրդային ժամանակների ավանդույթը այն է, պարզապես մկրատել այն ամենը, ինչը չէր համապատասխանում պաշտոնական գաղափարախոսությանը, ցավոք շարունակվում է նաև այսօր։ Տերյանի հայտնի «Մի խառնեք մեզ ձեր վայրի արջին» ցեղերին բանաստեղծությունը հրատարակվում էր առանց առաջին երկու տողի, այսօր ևս Տերյան հրատարակողները շարունակում են խորհրդային այս վատ ավանդույթը։ Տերյանագիտության բացերը լրացնելու նպատակ ունի Վահան Տերյան անտիպ և անհայտ էջեր խորագրով ուսումնասիրությունը, որն ամբողջացնում է Տերյանի նամակագրական ժառանգությունը, հոդվածները, գրախոսություններն ու կյանքի այն դրվագները, որոնք անծանոթ են հայ ընթերցողին։ Միայն նամականին խորհրդային գաղափարախոսության համար բավականին խնդրահարույց է եղել։ Տերյանը գրում է, որ որոշեցի կարդ խաղալով վիճակս մի քիչ բարելավել, օրինակ գրականագետը կարծել է, որ ամոթա, որ դասականը կարտը խաղացել եւ այդ հատված օրինակ չկա։ Գրքին ծանոթանալով ընթերցողը վերջնականապես կբացահայտի նաև պոետի վերջին ուղևորության առեղծվածը։ Գրքում ներկայացվում են նաև հանճարի 6 անտիպ բանաստեղծություն, 1 թարգմանություն, հարյուրավոր նամակներ, անհայտ ու անտիպ 8 հոդված, 2 գրախոսություն, բացառիկ փաստաթղթեր։ Օրինակ Տերյանի դիմումը, որով նա դուրս է գալիս Հայաստանի կոմունիստական կուսակցությունից, նաև բազմաթիվ ուշագրավ հուշեր, ինչպես նաև դրանց գաղտնի պահվելու պատճառները։ Ինքը թոքախտից բուժվում էր այդ Կոշկոյի առողջարանում եւ գրում է, որ սնդվատն է, հիգիենայի այսպես տարական կանոններ չեն պահվում եւ այլն, բայց տերյանագետները սա ներկայացրել են որպես բանի բոլշևիկ Տերյանի բունտ ընդդեմ իմպերիալիստական, չգիտեմ, տնորինության, այնիշ Տերյանը այդ շրջանում ուրեմն բոլշևիկ չէր։ Ի դեպ, մինչև այժմ հրատարակված ոչ մի գրքում լույս չեն տեսել Վահան Տերյանի բոլոր լուսանկարները։ Այս գրքում ընթերցողը կարող է տեսնել բանաստեղծի մեզ հասած բոլոր լուսանկարները, հնարավորինս բարձր որակով։ Տերյանագիտությունը դեռ բազմաթիվ անելիքներ ունի։ Անհրաժեշտ է հրատարակել տերյանական բազմածավալ բնագրերը, ուսումնասիրել հայկական մամուլը, բացահայտելու համար Տերյանի տարբեր կեղծանուններով տպագրված հոդվածներն ու թղթակցությունները։ Իսկ մինչ այդ, այս գիրքը կարևոր սահմանագիծ է տերյանագիտության արատավոր անցյալի և պայծառ ապագայի միջև։ Լուիզա Սուքյասյան, Արթուր Հունանյան, Արմաղարիբյան, ժամ լրատվական։